Հենեմ գնամ, երեխիք զանգեցին, ասին ես որ փաբ ունենք, ռակ պարթի է, ռակ բիվա, կարքը, լավ այլի, ժամանակայց հոգնած վիճակից դուզ գալու համար, ոնց եմ հոգն է, բրնեմ գնամ, լուչը գնամ, լավ ժամանակ կասկասնեմ, պարելա, ուրախանալա, մի բան կա են չի էլի, կաղա պտտեմ վեիսբուկ տերը խոսա, լավ այս վեիսբուկն է ստեղծեցին տերը կարը խոսա, բայս չատը սանջատը մարդ չտել այլ է որ մեջնը, սելվի, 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 պիցահատ, Սելվի, չէ աշկիս չի խոսում տերը, կաղա աստվածաշունչ կարթամ, ուրա աստվածաշունչս, լավա պլանշետիս մեջ ունեմ աստվածաշունչ, չի խոսում ա ունցուր տերը, Սնընդոց մեկի է մեկ, ասկզում աղսվոր տաստեր եկի նամզեր, դամար եխարկան, եվ ասկզում շատրում ժերմը, եվ ասկզում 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 բաժանեց լույսը խավարից, այս լույս ինչ խավար, ես լույսը գնամ կնեմ կտրվեմ ես աշխարից, ճիշտը կնելն է Ես լույսն եմ, ու դու իմ հետ գործուն ես։ Ես ինչ նեղ այս աղջիկի մեջ, քո հետ, ես դուրջ եմ ասում, ֆուհ, հասիվ ազատության մեջ։ Ես ինձ լավ եմ զգում։ Դե լավ կսկասել իրա մեջ, իսկ ես հեջ լավ չեմ զգում։ Ես ամեն ինչով ես հանդերց, ես հզորությամբս, ուշքությամբս, ազդեցիկությամբս ընկել եմ քո հետ, հերիք չի, մյատ ես սրա մեջ։ Խավարը երբեք ազդեցիկ չի։ Լույսն է ազդեցիք, ու դու գործուն ես իրա հետ։ Լսիր, ուրեմն հիմաստ է, այս աղջիկը, որ կարդում էր կո հրահրմամբը, այդ են որ կարդած, սկիսն ասում էր, սկզբում խավար էր, ես էի, ինչպես հերս ասում, այդը նաշ է պոխա։ Չէ, բա հետո, և աստված տեսա, որ լավ չի։ Այ մարդ, լավ չի, որ մարդ մենակ լինի, ոչ է լավ չի, որ խավար էր։ Չէ, տեսա, որ լավ չի, ու ասեց, թող լույս լինի, ու ես եղա, ու խավարը նահանջեց։ Լսի, միրովե, միրովե, աղջիկ ճան, այդ պուշտիկ ճան, լուսո ճան, լույսիկ ճան, կանի վոլտ ես։ Ես ամենամեծ վոլտն եմ աստուց, ամենամեծ։ Ամենամեծ Ուրեման այսպես, դու ենքան փոքրիք ես, որդե ես ուղակի հա ենքան ձանձրույթի մեջ եմ ընկել ձեր պատճառով։ Իմա բոյս ու զենա մի տարբերություն կես, կացով կխպեմ, սրտի դուրը կբացեմ ու կասեմ ինքը իմնա, ես կիշխեմ իրան։ Ուղակի ասում ծեցում ասրտի դուրը, եթե կբացես սիրտըդ, ես լույսս կմտնեմ քո մեջ, ու խավարը կեզ անից կնահանջի։ Լսի ինչ խղջուկ ես դու, լսի ինչ եմ ասում, անգամ էդ քո աստվածը շնչում, գրվածը, ես եմ ես աշխարի իշխանը, տերը, ես ես ինչ եմ անում, կալիս եմ, տիրում եմ, նվաճում եմ, ինսկո եմ անում, ես գայտակվիչ եմ, բոլորին ծանկանում է, ուզում եմ, որ ես ամեն ուրեք լինեմ, վերստեմ ես հոգիների իմ է տանեմ սաղունածությում բով։
դու սուտ գեղեցիկ ես ներկայացնում քո գործերը ու մարդիկ մտածում են թե խաղը լավ է բայց երբ որ լույսը ծագում է իրանց սրտի մեջ տեսնում են որ քո առաջարկները ժամանակավոր են ու նրանք բերում են ցավ տրտմություն դեպրեսիա քանդում են ներսը մարդու ավիրում են իսկ ես թույլ չեմ տա որ դու քանդես իր կյանքը ես ներխուժել եմ որ ինքը ոտքի կանի Կանգնի, չտարապի, ապրի, ոտքերի վրա, ամուր, խաղության մեջ, ուրախության մեջ, դու տեղ չունես։ Վայ աղջիկ ջան, գնա, Լուսո ջան, հանգստացի, եթե ես չլինեմ, դու չես երևում, ուրախացի, որ ես կամ, իմ այդ մրցակցության մեջ դու ի հայտ ես էլի եկել դրսևորվում ես։ Լսիր, այդ ես եմ քեզ թույլ տալիս, որ դու հնարավոր լինես, բայց եթե ես ծագեմ ամբողջովին, այդ վայրի մեջ խավար չի մնա, բայց մարդ ունի ընտրության իրավունք։ Չունի։ Ունի։ Այ իմ ու քո տարբերությունը դա է։ Պետք է ընտրի, ինձ ընտրի, թե քեզ։ Իմ մեջ խաղաղության մեջ, սիրո մեջ, ողորմության մեջ, թե քո մեջ։ Սենց լոլոներ չէի լսել վաղուց։ Հասկացանք, վրայս տալի ոչ ու բարձր խոսելու չի արագ։ Աղջիկ ջան, միչև քեզ ընտրի, ես ավելի եմ ընտրել եմ։ Ես եմ ընտրողը, ինքը չի ընտրողը։ Այս աղջիկը շատ փոճուրա, որ ինքը ընտրի կամ ընտրության հնարավորություն ունի, իմացա՞ր։ Հիմա ինքը կարտնանա ու ինքը կորոշի, որ գնում է փաբի անունը ինչեր։ Լավ, ինքը թող ընտրի։ Ինչ որ փաբ, այնտեղ Կարենին կպցնելու, շատներ կքսելու կարմիր եւ Տարսելովելու էլի, ես իրան անընդհատ կհուշեմ։ Լսի, որտեղ ես կամ նա կարիք չի ունեն այդ ամենի, չի գիտես ինչի։ Ինչի։ Քո առաջարկները ժամանակավոր ու ոչինչ է։ Թե չէ քոնը հավիտենական է։ Իմ մեջ կա հավիտենություն։ Ամեն բան խավարի մեջ զուր է, ժամանակավոր է, բայց ես քեզ կտամ հավիտենություն, լսում ես։ Կտամ հավիտյան ուրախություն, հավիտյան խաղաղություն։ Մի ընտրեք խավարին։ Գնա, ես թույլ չեմ տա, որ փչացնես նրա կյանքը։ Այսօր հռետոր ես դու, հալալա, հալալ, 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 կարազգով ես քեզ, մոլոդեց։ Հիմա արի ինչ ենք անում։ Ուրեմն անվճար տրեյնինգ եմ քո հետ անում, այս ախպեր ախրոջը տա, ես քեզ տալիս եմ այս անվճար տրեյնինգը։ Հիմա ես քեզ սովորեցնում եմ ոնց պետք է ընտրել քո թիրախին։ Լուսո, մոտիկարի ուտես, ես հիմա նրան արկարտնացնեմ։ Ես քեզնից ոչինչ չունեմ սովորելու։ Վերջ, հասկացանք, լսեցինք ո բլոցը, հիմա ես եմ խոսում։ Ես հիմա նրան կարտնացնեմ ու նա կգնա այնտեղ, որտեղ որ ես ցանկանամ։ Հասկացա՞ք։ Ոչ։ Գնացինք։ Չի գնա։ Արտնացի։ Աղջի։ Հեռախոսը ցանկում է։ Արտնացի։ Արտնացի։ Արտնացի այդտեղ, այդտեղ, այդտեղ։ Լուսավորվիր։ Թող գնա քեզնից խավարը։ Թող նահանջի։ Չկա նման բան, արտնացի, արտնացի։ Գնում ենք, գնում ենք։ Ատրի լույսը, ճշմարտությունը, ամեն սուտ թող գնա։ Ատրիս, տեխասուս ենքոմ ուրիշ պապ չի գիտեք։ Ոշկի ա։ Ովքերով եք որ։ Գնում ես, գնում ես, վետ կապս, վետ կապս։ Կարին է լատե։ Թող խավարը նահանջի քեզանից։ Ուշքի արի։ Դե լավ, դե հեսա հենեմ հակվեմ։ Ժամանակավորը թող։ Հա, աշկս կպելերիս հակվեմ։ Որ Կարենը տեյա կամ լույսը ճշմարտություն ընտրի։ Լավ, այ լավ, կես ժամից ըտեղ եմ։ Լավ, այ։ Կարենը ընդե ես դե քնել եմ արա։ Երազդ հիշիր։ Ոմա դես քշեմ։ Հիշիր երազդ։ Դու տեսար նոր։ Պատերազմը խավարի ու լույսի։ Հիշիր երազդ։ Չկանեմ ամբան։ Թող նահանջի խավարը։ Հիշիր, դու լույսին ես, դու լույսի բաժինն ես, քո մեջ պետք է լինի լույսը։ Դու ես լույսի տաճարը, դու ես, դու ընտրի լույսը։ Արա երազս, ինչ երազ էի դենում։ Հիշիր, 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 թող գնա խավարը։ Ինչ չեմ անում ես։ Դու տանջվել ես տարիներով խավարի ձեռքում։ Թող այդ խավարին։ Փաբ։ Թող գնա։ Փաբ ես գնում։ Պիվո, ինչ կարեն։ Ես ինչ չեմ անում։ Թող գնա այդ ամեն սուտը քո կյանքից։ Տարապել ես տարիներով դրա ձեռքը։ Գնամ փաբ։
Մեղք, մի ամիս ապաշխարեմ, սատանան ասի, որ չի ներում տերը ինձ։ Ճիշտա, մտորի էդ մասին, կա դժողքը, կա աստված, կա դրախտը, մտածիր էդ ամենի մասին, մտորի։ Չեմ գնում փաբ։ Ճիշտա, ապրես, գնում եմ փաբ։ Գնում եմ փաբ։ Չէ, չէ, գնում եմ փաբ, բայց ուրիշ նպատակով։ Գնում եմ, գնում եմ, գնում եմ, գնում եմ փաբ։ Բայց ինչի՞։ Գնում եմ փաբ, չեմ խմի։ Ճիշտա, չեմ խմի, ու իրանցել, ու իրանցել աստծո հետ կծանոթացնեմ։ Այ, սյո, գնում եմ փաբ։ Ատեսի, ատեսի, գնա խավար, Հիսուսի անունով։